Մեր երեկո դուք դիտում եք 5-րդ հալիքը եթերում Էկո լրատվական թողարկումն է տաղավարում ձեզ համար աշխատի Սիրուշ Անտոնյանը։ Թե ինչպիսի դրություն է Վրաստանում այսօր, դիտեք նախ մի քանի խոսքով։ Պաշտոնական տվյալներով այս պահի դրությամբ Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսի 81 դեպք։ Սրա հետ մեկտեղ կարանտինում է գտնվում 4427 քաղաքացի, իսկ ստացիոնար բուժում է անցնում 247 հիվանդ։ Այս պահին ինֆեկցիոնում պարկած է 34 քաղաքացի, որոնցից 4-ի վիճակը ծանր է, իսկ 2-ին է ծայրահեղ ծանր։ Հատկանշական է, որ հիմնականում նրանք տարեցներ են, որոնց մոտ ախտորոշվել է երկ կողմանի թոքաբորբ, բացի այդ ուղեկցող քրոնիկ հիվանդությունները նույնպես վտանգ են առաջացնում։ Բժշկի խոսքով այս պահի դրությամբ կարանտինային գոտում գտնվում է ևս 30 քաղաքացի, որոնց առողջական վիճակը նույնպես գնահատվում է ծանր, սակայն վերակենդանացման գործողությունների կարիք դեռևս չի զգացվում։ Մարտի 26-ին ախալքալակում Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հենզել Նոկոյանի տան և Սակրեբուլոյի պատգամավոր Սավել Պետրոսյանի սրճարանի մոտ հնչել են կրակոցի ձայներ։ Թե որն է եղել պատճառը և թե ով է կրակել առաջինը, այս մասին ոչ ոք չի խոսում։ Կողմերի հարցակնումը շարունակվել է մինչև առավոտ։ Վրաստանի խորհրդարանի անդամը լրատվամիջոցների մոտ չի խոսում, սակայն կարծում է, որ Պետրոսյանին դուր չի գալիս ջավախքում ընթացող աշխատանքները, ուստի տարբեր կերպ փորձում է խանգարել նրան։ Ջավախքում ազգային շարժման ղեկավարը կարծում է, որ սա առաջին դեպքը չէ, երբ հարցակումն ու կրակոցները մնում են առանց պատասխանի։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում է, որ հետաքննությունը սկսվել է միանգամից երկու հոդվածով՝ Վրաստանի քրեական օրենսգրքի 126-րդ հոդվածի B ենթակետով, ինչը ենթադրում է բռնություն, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից։ Մեղավորները կարող են պատժվել տուգանքով կամ 240 ժամ հանրօգուտ աշխատանք կատարելով կամ մինչև 2 տարի ազատազրկմամբ։ 236-րդ հոդվածի 3-րդ մասը ենթադրում է ապօրինի հրազեն ձեռք բերել և պահել, որը պատժվում է ազատազրկմամբ 3-ից 6 տարի ժամկետով, իսկ սույն հոդվածի 4-րդ մասը ենթադրում է ապօրինի զենքի կրում, որը պատժվում է ազատազրկմամբ 4-ից մինչև 7 տարի։ Арапер армина хема, все магистры. Вообще ничего. Везде пили, как не видели. Ничего не видели, только что приехали. Вообще армия, по душе. Энзел уже перешел все грани. Он четко показывает, что идет на убийство. Самвел отвечал, не отвечал, я не знаю. Но то, что была перестрелка, это... Сейчас они хотят сам факт перестрелки, чтобы замять. Сейчас они вот сидят, Топури Ахубадзе, вот кураторы нашего региона, которые, кстати, ни за что не отвечают на все финансовые потоки, вся местная власть, местное самоуправление, все тендеры, все у них в руках. Պատարա քաղաքի է, դա մոխտա քաղաքից ցենջր, ամոխտա Սամծուխարոտ Կասակուրի Արաբերի արմոխտը როგორც թեշի երթել ხდება ხოლმე ვიცით უკვე სროლა და პირისპირება ჩხუბი ამბავი დღეს როლი სროლაის მოდა შუა ქალაქში რა ვიცი ეგ მოხდა ამ ეტაპზე და ყველაზე სამწუხარო ის არის რომ ვინც უნდა იზრუნოს ახლა დღევანდელ ვითარებაში ხალხზე და კორონავირუსზე ბრძოლოს არის ჩართული მუდამ მუსირებს ხო ქართული ოცნების მაჟორიტარი დეპუტატი სახელი გვარი აი რატომღაც მუდამ აი ნებისმიერი კონფლიქტია ცემა დაიწყოთ 2016 წლის არჩევნებიდან და მოუყვეთ ყოველი თვე თუ არა ორ თვეში ერთხელ მაინც ფიგურირებს და ჩვეულებრივად რა მოხდა დაუჯელობის სინდრომის შედეგია ეს ყველაფერი ეგ მოხდა და ეგ ვერსიებს შევეშოთ ვერსია გააჟღეროს გამოძიებამ და დაამტკიცოს თუ რაღაცა ვერსია აქვს ან მხარეები არიან და დაამტკიცონ თავითი დანაშაულობა ან მაგრამ ის რო ქალაქში ხდება სროლა და პირისპირება როცა მთელი ქვეყანა გავართ და ვებძვით რაღაც ჭირს და ჯანდაბას ბოდიში ამ სიტყვისთვის რომ გადავრჩეთ და შევინარჩუნოთ ქვეყანა ეკონომიკა და სახელმწიფო სახელმწიფო დღეს გამოდიან პირადი ამბიციების იქნება თუ რაღაც და პირადი აი შეუთანხმობის და ნებისმიერ საბაბით დღეს გამორიცხოთ არა და დღეს ნორმალურ ქვეყანაში ესე არ უნდა ხდებოდეს ნუ სამწუხაროდ შეჩეული ვართ რომ ჯავახეთში ნებისმიერი დაპირისპირება თავდება მინიმუმ სროლით ან მინიმუმ ჩხუბით და ყველაფერში ამაში ჩართულია ქართული ოცნების წარმომადგენელი და რაიონის ახლა როგორ დეპუტატია მაგრამ ფარველი და რაიონის წარმომადგენელი და რა ქვია ამას არაფორმალური მართველი ყველა სტრუქტურის მიზეზი და საბაბი არის ერთი ბოდიში ჟარგონისთვის ზოგიერთს თავში ავარდნა მიზეზი და ჟარგონი იმის გამო რომ არის ჯებიან როცა რაღაცას დააშავებენ ხო მიზეზი ახლა არ ვიცი მიზეზი რეალურად არ ვიცი და მიზეზს ვერ გეტყვი აქ არის შედეგი რა მოყვა შედეგი მოყვა რომ ქალაქში არის სროლები შუადღისით მოხდა როგორც ვიცი ახლა საათს გადავხედო ექვსე 3 საათისთვის 4 საათისთვის მოხდა შუადღისით ქალაქის ცენტრში
Մարտի 26-ին ժամը 12:30-ի տվյալների համաձայն Նինոց Մինդայի քաղաքապետարանում ինքնամեկուսացված է 182 քաղաքացի։ Հատկանշական է, որ 3 քաղաքացի ինքնամեկուսացման կանոնները խախտելու համար տեղափոխվել է կարանտինային գոտի։ Սահմանից մեկան տեղափոխել են Աբաստումանի թոքերի կենտրոն։ Այս պահի դրությամբ Ջավախքում կորոնավիրուսից վարակված դեպք չի գրանցվում։ Վրաստանի վարչապետի խորհրդական Սուզար Սուբարին հայտարարում է, որ Նինոց Մինդան և ախալ քաղաքը չի ծրագրվում հայտարարել կարանտինային գոտի։ Այսօրվա դրությամբ կա 182 ինքնամեկուսացում և 4 հոգի կարանտինի մեկուսացման մեջ են գտնվում։ 4-ից 1-ը միանգամից ջերմության պատճառով տեղափոխվել էր Աբաստուման, ասվել է այդ մասին, 3-ն էլ այստեղից են տեղափոխել ռեժիմի խախտման պատճառով։ Նախ հսկողությունը տարվում է տեղամասային բժշկի, բուժքրոջ, մեր կողմից և մեր շատ մեծ աջակցությունն է ցույց տալիս ներքին օրգանի աշխատակիցները տվյալ տեղամասին, ոչ միլիցիան անընդհատ երբ դիմել են կամ իրենք էլ գուցե մեզնից էլ շուտ գնացած են, և գյուղապետերը լիազորներով, դեպուտատներով այս շղթան աշխատում է պատշաճ։ Ամենաչափ մենք ունեցած ինֆորմացիան տեղեկացնում ենք մերիա և մեր կենտրոն ախալցիխը։ Եթե անհրաժեշտություն կա որևիցե հարց կա, կապում ենք նաև Թբիլիսիի հետ։ Այսպես այսպես փոքրիկ պատկերավոր դրված է ու բացադրված։ Առաջի խնդիրը տա ձեռքերի լվացումն է օճառով։ Ինչքան շատ ենքան լավ, ինչ հաջողականության մասին է խոսքը օճառով։ Այնուհետև այն մագերեսները, որի հետ կաշխատեն, այսպես կան դրան բռնակները, պետք է հաղթանել ձեռքի եղած հնարավորությամբ։ Սպիրտախառը նյութերը, իսկ հատակը կարելի է մաքրել, ասենք խլոր պարունակությամբ, ինչ որ կա տանը, ինչ որ վերցրել են, այդպես հատուկ մանգալոտ, այ այնտեղ ցուցակ կա, բայց այդ մինչև ճարվի, մինչև այդ գործողությունը կատարելը, մենք պետք է օճառով լվացվենք սպիրտի մշակումներով, պատկերավոր։ Սպիրտի մենք բաներ կան, փոքրիկ անձեռնոցիկներ, չէ, այս տիպի, ու տարբեր պատկերով։ Դա էլ է հարմար օգտագործելու համար, միայն թե սպիրտային կամ այլ գրգռիչ նյութեր պարունակող սարֆետկա է կամ որևիցե շոր է, պետք չէ մաշկին կրցնել կամ աչքերին։ Բացի դրանից խորհուրդ է դրված ջերմությունը անընդհատ ջերմության է հետևել, եթե հազ, ասում են թե հատկապես 4 հազ ունեցողները անպայման պետք է դիմեն տեղամասային բժշկին, այնուհետև եթե անհրաժեշտություն կա շտաբօգնությունը, հիվանդանոցը և կենտրոնները, որոնք ստեղծված են հիվանդների, կասկածելի հիվանդների, և ընդհանրապես վաղ մյուս օրը կարող է հարցնել լուծվի թեստավորում դրական ունեցողներին համատվասխան հիվանդանոցները։ Առաջի էտապում տարվել է ինֆեկցիոն հիվանդանոցը Թբիլիսի, եթե եղել է մարդիկ ընդհանուր առմամբ։ Մնացածն է տեսնենք, ռեգիոնալնի փորձվում է ստեղծել, գուցե նաև պետք չէ, վատ բան չտեսնենք, զգուշ լինենք, վատ բան թող չլինի։ Սոցիալական հերավորության պաշտպանության և շարժունակության աստիճանը սահմանափակելու համար Վրաստանում որոշում է կայացվել փակել բոլոր առևտրական օբյեկտները բացառությամբ մթերային խանութների, դեղատան ցանցերի, բենզոլացակայանների և բանկերի։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան գյուղատնտեսության նախարարին հանձնարարել է, որ բանակցություններ վարեն բիզնես ոլորտի բոլոր ներկայացուցիչների հետ։ Նինոց Մինդայի վերահսկողության ծառայության պետ Արթուր Շիրինյանն իր աշխատակիցների հետ այցելել է քաղաքի բոլոր խանութները և զգուշացրել է ժամանակավոր փակման մասին։ Ազված է կորոնավիրուս հիվանդությունը, ունենք հատուկ հրահանգ, որ բոլոր առևտրի օբյեկտները պիտի փակվեն, բացի մետրային խանութներից, բենզալացակայաններից, բանկերից և ապտեկաներից, իսկ մնացած բոլոր առևտրական օբյեկտները պարտադիր պիտի փակվեն, մինչև հատուկ հրահանգ ստանալը։ Դա այդ օրենքը բոլորի համար է, դա կապված է ժողովրդի առողջության հետ,
Բարդաթի պիտի այդ բոլոր օրենքները, ինչ պահանջվում է կորոնավիրուսի չտարածվելուն, ամբողջ աշխարհի բնակչությունը պետք է այդ նորմերը կիրառի, որպեսզի այդ հիվանդությունը չտարածվի։ Չփակելու դեպքում ինչ կլինի։ Չփակելու դեպքում ֆիզիկական անձերին կշտրաֆեն 5000 լարի աջակցություն, իսկ իրավանական արձը մինչև 15000 լարի։ Վրաստանի վարչապետը նաև կարգադրել է, որ 7 հիմնական սննդամթերքի գները չբարձրանան և տնտեսական տատանումներ ազդեցություն չունենան քաղաքացիների վրա։ Ես Շիրինյան Արթուն եմ, ուրեմն թեզը հրահանգ է լինում։ Ընդամենը 4 տիպի աբյեկտներ մնացածն է սա փագին, դա մենակ պաստի մենակ, բանկերի դա աշխատին, բեզակալոնքաները, վրադող խանդիրը և ապտեկաները մնացածն է լրիվ պիտի փակվին, թեզը պրեմիեր մինիստրին հրամանն է։ Ինչպես գիտեք, աշխարհում եւ երկրում ստեղծված իրավիճակից բոլոր երկրները եւ մենք էլ այդ թվում աշխատում ենք, ուրեմն անցկացնում ենք պրևենցիալ աշխատանքներ։ Այսօրվա դրությամբ ուրեմն մեր երկրում ստեղծված կոորդինացիոն խումբը, որի կազմում է նախագահում է մեր ուրեմն պրեմիեր մինիստրը, պարոն Գյորգի Գախարյան, կոորդինացիոն խորհրդի մեջ մտնում են ուրեմն նահանգապետները եւ արդեն հետեւ բաժանված են մունիցիպալիտետներով, մունիցիպալիտետների քաղաքապետները։ Գիշեր եւ զոր աշխատում ենք, ստանում ենք նոր եւ նոր հրահանգներ։ Այս պահի դրությամբ մենք 2 օր առաջ էլի զրուցեցինք, խոսեցինք ամենա կարևոր ուրեմն այն պրևենցիան, որը այս պահի դրությամբ իրականացվում է, կատարվում է երկրում, այսինքն իզոլացիոն աշխատանքներ են, կոնչարեցինք մեր բնակիչներին, որ ձեղջ մնան ուրեմն հանրության հետ հանդիպումներին, ընդհանրապես ձեղջ մնան, թող տունը մնան, խոսեցինք նաև ծիսակատարության ուրեմն տների եւ հարսնանյաց տների ուրեմն փակման հետ։ Գյուղատնտեսության նախարար Լևան Դավիթաշվիլին նշել է այն պարենային ապրանքները, որոնց գները չպետք է բարձրանան, դրանք են բրինձը, մակարոնը, արևածաղկի ձեթը, շաքարը, ցորենը, ալյուրը, կաթի փոշին եւ կաթի փոշուց արտադրանքները։ Այս մթերքների գների թանկացման դեպքում վաճառողը կտուգանվի օրենքի ողջ խստությամբ։ Երեկվա արդեն մեր պրեմիեր մինիստրի հրահանգով նոր առաջարկություն եւ նոր ուրեմն հրահանգ ենք ստացել բոլոր մունիցիպալիտետներում, այսօրվանից կփակվեն բոլոր տեսակի առևտրի կետերը, խանութները, այսպես ասած, բացի ուրեմն մթերքի խանութներից, մունիցիպալիտետներում գործող բանկերից, դեղատներից, կալոնկաներից, որտեղից ձեռք են բերում մեքենայի բարելանյութ։ Մարտի 23-ից Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյայի հրամանով Բոլնիսի և Մարնեուլիի մունիցիպալիտետները հայտարարվեցին խիստ կարանտինային գոտի պատճառը մարտի 22-ին Մարնեուլիի ջիոհոսպիտալ կլինիկայում բուժում ստացող Մարնեուլիի բնակիչներից մեկի մոտ կորոնավիրուսի հայտնաբերումն էր։ Համավարակաբանները աշխատում էին Մարնեուլիում և Մարնեուլիի ջիոհոսպիտալ հիվանդանոցում։ Նրանք փորձում էին հաստատել այն կապերը, ում հետ վարակված կինը շփում է ունեցել վերջին օրերին։ Տարածված լրատվությամբ մի քանի բժիշկ գտնվում է ինքնամեկուսացման մեջ։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան արտակարգ ասուլիսի ժամանակ խոսել է կորոնավիրուսով Մարնեուլիում վարակման մասին և նշել, որ վարակման աղբյուրը դեռևս անհայտ է։ Նրա խոսքով այս պահին մենք ունենք վարակի ներքին տարածում։ Ավելի ուշ պարզ դարձավ, որ վարակակիրը մասնակցել է 400 հոգանոց սկու արարողության։ Առողջապահության փորձագետ Ակակի Զոյձեի խոսքով Մարնեուլիում կորոնավիրուսով վարակվածը մոտ 1700 կոնտակտ է ունեցել։ Այս պահի դրությամբ փակ են Մարնեուլիի և Բոլնիսի մունիցիպալիտետների մուտքերը, որոնք հսկում են Վրաստանի ներքին գործերի նախարարության աշխատակիցները և զինված ուժերը։ Վարակված կնոջ առողջական վիճակը դեռևս մնում է ծանր։ Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսով մահվան առաջին դեպքը։ Նորք ինֆեկցիոն հիվանդանոցում մահացել է կորոնավիրուսով վարակված հայաստանի քաղաքացին։ Առողջապահության նախարարի խոսնակ Ալինա Նիկողոսյանը հայտնում է, որ Երևանից վերակենդանացման բաժանմունքում բուժվող ծայրահեղ ծանր վիճակում գտնվող 72-ամյա մարդն ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն, ինչպես նաև երկկողմանի թոքաբորբ, հիպերտոնիկ հիվանդություն, սրտի ռիթմի խանգարում։ Այսօր ավելի վաղ կառավարության նիստի սկզբում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող հիվանդներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի է, մյուսը Հայաստանի։
գտնվում են ինտենսիվ թերապիայի վերակենդանացման բաժանմունքում։ Կորոնավիրուսը հայտնաբերվել նաև 3 զինծառայողի մոտ, այսօր հայտնել է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Մարտի 25-ին մարտական խնդիրներում չներգրավված զորամասի 3 զինծառայողներից կատարվել են նմուշարում։ Զինծառայողներից մեկի ընտանիքի անդամի մոտ ավելի վաղ էր հաստատվել կորոնավիրուսը։ Պաշտպանության նախարարը տեղեկացնում է, որ զինծառայողներն այժմ հոսպիտալացված են, նրանց առողջական վիճակը բավարար է, որևէ մեկի մոտ թոքաբորբ չի արձանագրվել։ Զինծառայողներից մեկի մոտ առկա է ջերմության թույլ բարձրացում, իսկ երկուսը ունեն ջերմություն և հիվանդություն ցանը բնորոշ այլ ախտանիշներ։ Նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ 3 զինծառայողի հաստատված դեպքերը փոխկապակցված են եւ առնչվում են Հայաստանում գրանցված առաջնակի դեպքերի օջախներից մեկի հետ։ Ըստ պաշտոնական տեղեկատվության զինծառայողները նախապես եղել են մեկ ուսացված, ինչը զգալիորեն նվազեցրել է վարակի հետագա տարածման ռիսկերը։ Պարզված է նրանց շփումների ամբողջ շրջանակը։ Սերտ շփում ունեցածներն ու հավանական կոնտակտավորները մեկ ուսացված են։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի հաղորդմամբ Հայաստանում այսօր ընդհանուր առմամբ կորոնավիրուսի 25 դեպք է հաստատվել։ Վարակվածների թիվը հասել է 329-ի։ Նրանցից 18-ը ապաքինվել է, իսկ թեստերից 1440-ը բացասական արդյունք են տվել։ Անդրադառնալով այլ երկրներում ստեղծված վիճակին, կառավարության նիստի ժամանակ վարչապետը շեշտեց. այնտեղ թվերն աճում են երկրաչափական պրոգրեսիայով, ինչը չես ասի Հայաստանի դեպքում։ Մոսկվայում կորոնավիրուսից զոհվել է առաջին 2 պացիենտը, մահացածները 88 և 73 տարեկան էին, ովքեր ունեին թոքաբորբ և այլ հիվանդություններ։ Ռուսաստանում վարակվածների թիվը հասել է 840-ի։ Կարող ենք ասել, որ այս պահի դրությամբ սցենարը կորոնավիրուսի տարածման վատագույն սցենարով մեր մոտ չի տեղի ունենում, այլ տեղի ունենում միջև հիմա աշխարհում արձանագրված լավագույն սցենարներին մոտիկ սցենարներով։ Իհարկե, եթե մեզ հաջողվի իրավիճակը պահել հսկողության տակ, մեր հիվանդանոցային հզորությունները ճիշտ կառավարելու խնդիր ունենք, և այսօր հիվանդանոցներում կան պացիենտներ, որոնք որևէ բուժում չեն ստանում, այսինքն թեթև դեպքեր են, ախտորոշված է դրական, բայց նրանք բուժում չեն ստանում, այսինքն զուտ գործարանական իմաստով հիվանդանոցում նրանց գտնվելը արդարացված չէ, և այսօր առավոտյան պարոն Ավինյանի և պարոն Թորոսյանի մասնակցությամբ մենք ունեցանք քննարկում և որոշեցինք, որ թեթև դեպքերին, որոնք ըստ էության մեծամասնությունն են, և մենք հիմա փորձենք աշխատել հյուրանոցների հետ, որպեսզի մեր այդ հայրենակիցներին տեղավորենք հյուրանոցներում։ Ուշքրոջ վիճակը վստահ եմ լավ է, որտեղ չգիտեմ հակառակի մասին, իսկ եթե լիներ վատ, հաստատ կիմանայի, բոլոր ծանրերի մեջ ծանրերի մասին ես տեղեկացված եմ։ Ունենք եւս մեկ բժիշկ վարակված, եւ ունենք շտապօգնության վարորդ վարակված, եւ այդ անխուսափելի է, մենք ինչքան փորձում ենք պաշտպանել իրենց բոլոր պաշտպանիչ միջոցներով, ակնոցներով, դիմակներով, արտահագուստով, միևնույն է, իրանք շատ-շատ են շփվում բուն վարակված անձանց հետ, տեղափոխում նրանց, և մեր խնդիրն է նրանց առնվազն գոնե շուտ հայտնաբերել և մեկուսացնել, և այս 3 մեր բուժ աշխատող, եթե չակերտներով ասեմ, որտեղ վարորդնել է սկզբունքորեն բժշկական օգնություն, օգնության շրջանակներում աշխատում, իրանք մեկուսացված են, իրանց կոնկրետ կյանքին վտանգ չի սպառնում, և հուսով եմ իրանք էլ որևէ մեկի կյանքին վտանգ չեն սպառնում։ Վրաստանի կառավարությունը որոշում է կայացրել, որի համաձայն մարտի 18-ից Վրաստանում օտարերկրացիների մուտքը խստի վարկելվում է։ Օտարերկրացիների, ինչպես նաև քաղաքացիություն չունեցող անձանց մուտքը արգելվում է նաև Ռուսաստանի Դաշնություն։ Տվյալ որոշումը կայացվել է պետության անվտանգությունից ելնելով և կապված է կորոնավիրուսի տարածման կանխարգելման հետ։ Կառավարության էջում ասում է նաև, որ համապատասխան որոշման մասին տեղեկացված են Բելարուսի, Ադրբեջանի և այլ պետությունների վարչապետները։ Ինչ են դաղակճան, համ վնաս է, համ օգուտ է, ժողովուրդը, երբ որ այս վիրուսը մեջն են, եթե թողնեն, բաց թողնեն, այդքան վիրուս բերեն, դեղափոխեն, այդիկ մեզ վնաս է, ժողովուրդը որովհետև մահանակ է, իսկ մեթուենա իհարկե, բացելի լավ է, ժողովուրդը գերթակուքա, բիլետ են առել, նենք մարդկար բիլետը առել, ետ կդարձնեն բիլետը, այդ մարդն ինչ են։ Ինչ եմ տաղաքճան, էդիք օրենքի գործ է, օրենքի գործ է, մենք օրենքին դեմը չենք կրնայելի, դա բժշկություն է, բժշկություն է, դա է գտի, որ չեր թանք հանդի։
բոլորի ճիշտը երևի դա որ չերթան կանք ոչ մնանք սաղ մնանք իսկ ձեր կարծիքով արդյոք վնաս չէ սոցիալ տնտեսական վիճակին իհարկե վնաս է գերթան մենք մեր ապրուստը ուրդից է ռուսաստանում գերթան տադինք փոքանք Ետից է, վնաս է իհարկե, բարձ բան է, որ վնաս է։ Սահմանափակումը չի տարածվի դիվանագետների, ինքնաթիռների, նավերի և գնացքների, անձնակազմների, Ռուսաստանի Դաշնությունում բնակվելու իրավունք ունեցող օդաերկրացների վրա։ Իրենց հարազատների հողարկավորությանը մասնակցել ցանկացող մասնավոր անձիկ ևս կկարողանան մուտք գործել Ռուսաստանի Դաշնություն։ Ռուսաստան-Վրաստան սահմանը փակում է, եթե վերցնենք այս տարածված կորոնավիրուսի հետ կապված, շատ կարևոր է։ Որպեսզի վարակը չտարածվի այլ պետություններ չեն մտնի մեր պետություն, դա պետության համար շատ կարևոր է, իսկ ինչ վերաբերում է ֆինանսական ժողովրդի հետ ֆինանսների հետ կապված, սա մեծ հարված է, սա ոչ միայն մեր բնակչության համար է, ամբողջ համաշխարհային բնակչության համար սահմանների փակումը վնաս է, դա ֆինանսապես, տնտեսապես և ամեն ձևի։ Կարող է բավարար սաստեն վնաս տա, եթե սաստեն փակը երկար է գործը, Ժողովուրդ արդեն հիմի գույցը խուճապի մատնվ, է դեպիշ տեղնի։ Իսկ սոցիալ տնտեսական վիճակին չի ազդի բնակչությանը։ Ամեն ինչում։ Աբրանքունիք չենք կրածախի, չենք կրաշթարնի։ Ննչեցալի չենք կրաշթա, հարսնիտուն չենք կրաշթա, ինչ երթա, ամեն ինչում կդրված։ Սյո, հիմ մնացել ենք եբեղթի։ Դա իմ ինչը, քավորիս տեղ են գադի, ինչու, իրան քուրոշ նշանելին, չի գրագա։ Եդա հարսնիքն է, եդա ցգեցին, դա։ Տեղ Խաբարովսկու գադի, թեքն տեղա ունի նշանել է երկու քուրը գանդի չեն գրագա, դա։ Ամենաճիշտը չթողնելն է, որ ժողովրդին պաշտպանին, այդքան բանը, թե չէ ինչ, ընդի է սա, որ այդի կնիկ մարդնով վանգանը սա, որ 20 թվին ուժեղ ցավ առաջ գուքա, սա ժողովրդի կիսեն շատը կեշտա, մահանագը։ Խնդիրը ենի, որ հնարավորություն չկա, ամեն ինչ են զերկևին է ժողովուրդը։ Աշխատանք չկա այստեղ որտեղում աշխատիս, եթե Ռուսաստան չքնացիս, շատ մեծ պրոբլեմի առաջ կայնիդ։ Հայ շատերը կան, որովհետև չեն թողնես վիրուսի պատճառով։ Մարդիկ ինչ մեղք ունին կամ բան, երբոր իդիկ անհայտ թշնամի է այդ կորոնավիրուսը։ Դա երեք քնացին, բայց ետ բաներան նորից։ Եկան ետ, չգիտեմ, եկե տեղ ասել են, դե չէ։ 100% գործ չունինք, բան չունինք, այսինքն դե աշխատենք, ընդանենք բայենք, չէ։ Եդիք մեզ պետա է սաղս համար։ Հա, եղել է, առել են, ետ են դավե, ճիշտ է, չէ ստացվե, չեն թողը երթելու համար։ Ինդեղ զեղ բանա երել են, չէ սենք, 50% ատրեսկայիներ է։ Սահմանափակումներով է իրականացվում նաև երթևեկությունը Հայաստան-Վրաստան ուղությամբ։ Վրաստանի կառավարությունը ամեն ինչ անում է երկրում կորոնավիրուսի տարածման ռիսկները նվազեցնելու համար։ Բավրագյուղի մերձակայքում գտնվող արհեստական լճի ձկների մոտ վարակման և վիրուսների առկայության լաբորատոր հետազոտությունը, որը կարող էր առաջացնել զանգվածային անկում, ցույց է տվել բացասական պատասխան։ Այսինքն ձկները վարակված չեն եղել։ Հիշեցնենք, որ մարտի 19-ին Թորիա գյուղի մոտակայքում գտնվող լճակում, որը տեղացիներն անվանում են Թորիայի գյոլ, և Նինոց Մինդա քաղաքի և Մեծ Խանչալի գյուղի միջև տեղակայված փոքր լճում նույնպես նկատվել է կարաս ձկների մասսայական անկում։ Չնայած բազմաթիվ հետազոտությունների զանգվածային անկման պատճառը մնում է Анхайт. Мы не знаем, когда это получилось, но наши ребята поднимались на горах, ну, 10 марта они видели там. Сразу они сообщили нам, мне и нашего депутата территориального. Второй день мы сразу утром уже поднимались на горах и видели, что все произошло. И мы сообщили. Так, мы сообщили даже этого продуктовое беззащитную организацию сообщили. Карим Устацва, они все приехали, посмотрели на местах, они взяли рыбы для изучения, для чего это произошло. Но ответы пока не принимали, не получили ответы. Ждем ответа, от чего рыба сдохнула. Рыба там появилась где-то в 95-м году, до сих пор такие случаи не были. Потому что всегда там вода была полная. Ну, в этом году... Вода была совсем мало, поэтому это так произошло. Начинали уже ребята наверху. Будем очистить. Все, сколько есть сдохнет рыба, будем очистить. Будем закопать, похоронить и закрывать.
Таких случаев у нас не было, это первый случай. Это зависит от того, что воды было очень мало, зимой кислорода не хватает, поэтому вода очень быстро замерзла, и из-за этого сдохла вся рыба. Вот этот водопой нам очень нужен, так как скоро уже открывается сезон, коров надо, скот надо выпускать на улицу. А эту воду надо как-то очистить. Но воду надо сливать, потому что вода 100% отравлена уже. Потому что водопой сюда нельзя коров пускать. Если коров будем сюда на водопой привезти, коровы сдохнут, как рыба сдохла, так и корова сдохнет. Есть два, как это были, вот мост слепши. Берутис сасмелат та сарцхават. Дезинфекцияц икнеба, да кидев консервацияц икнеба тевзис. Սամսխաճավախքի 6 մունիցիպալիտետների մասշտաբով այս պահի դրությամբ ինքնամեկուսացված է շուրջ 705 քաղաքացի։ Հատկանշական է, որ մարտի 27-ի տվյալների համաձայն այս պահի դրությամբ ամենամեծ ցուցանիշը գրանցվում է ախալ քաղաքում, որտեղ ինքնամեկուսացված է 337 քաղաքացի, իսկ ամենաքիչը Ադիգենում է, որտեղ ինքնամեկուսացված է միայն 9 քաղաքացի։ Լինոցում դեմ նրանց թիվը հասել է 185-ի, Ախալցիխամ 118, Ասպինձայում 29, իսկ Բորջոմում 28։ Հատկանշական է, որ Սամսխեջավախքի ողջ տարածաշրջանում կարանտինային գոտում գտնվում է շուրջ 470 քաղաքացի։ Հարկ է նշել նաև այն փաստը, որ Սամսխեջավախքում կորոնավիրուսի վարակման դեպք դեռևս չի գրանցվել։ Այսօրվա լրատվական թողարկման համար նախատեսված էր այսքանը։ Տարածաշրջանային կարևորագույն տեղեկություններից տեղեկանալու համար հետևեքին 3-րդ ալիքի կայքեջին։ Տաղավարում ձեզ համար աշխատեց Սիրուշ Անտոնյանը, հաջողություն։